Մազիկ, ոնց ես, ինչ կաչկա։ Ես որտեղ ես գալիս դուս ուրախ-ուրախ։ Ծնողական ժողովից։ Հա, դրդ քարոտը փագեց, լավ փագեց։ Այսպես։ Հալա լակոտայի։ Շատ լավ, շատ ընտիր տղա ունես։ Իզուր չի որ բոլորը գովում են։ Իմիջայլոց ասեմ որ մեր թաղի ամենախելացի երեխան է։ Աբսոս Արտաշես մեծ է իրանից։ Մեծ հաճույքով կուզեի որ իրար հետ ընկերություն անեի։ Այազիզ ջան։ Բայց գիտես, քո Արտաշն էլ շատ լավ տղա է, ինձ շատ արդյունք գալիս։ Տղաս էլ է շատ սիրում իրան, գիտես, հա։ Ասում է երբեմն մեծանալու Արտաշի նման կը զինվորական համազգես ակնեմ, բանակ գնա։ Այ տեսնում ես, բա որ ասում եմ լավ տղա ունես։ Ուիշները խուսափում են ծառայելուց, իսկ ինքը մտածում է 10 տարի երբ պիտի լրանա, որ գնա ծառայի գա։ Հալալա քո տղային, հալալա։ Մի ասա, մի ասա։ Լսի։ Նասի, քո քրշտղին քո տղայի թայլա։ Չէ, ի՞նչ ես ասում։ 1.5 տարով մեծ է իրանից։ Իրար հետ հաճախակի եմ տեսնում, մտածեցի հասակակից են։ Շատ կապված են իրար հետ, շատ։ Բարտաշդ երբ է գալու։ Նասի ջան, 6 ամիս է մնացել, պատկերացնում ես, դենց եմ կարոտել, մեռնեմ դրա բոյու բուսատին։ Դե քրս պիտի գնա զորամաս։ Իրա տղան էլ Արտաշես այդ ծառայում։ Ասում եմ Արտաշ ջան, ի՞նչ ա սիրտդ ուզում, ի՞նչ ուղարկեմ, ասում մամա ջան, քո թխած գաթային թխվածներին եմ կարոտել։ Ես էլ թխել եմ, ճիշտ ասած պատրաստել եմ, ասի մտնեմ սուպերմարկետ, ներից էլ քաղցրավենի կարը, կոնֆետեր եմ բանել, հետո ուղարկեմ, հոմենա գաթան ու խմորեղենի չեմ ուղարկելու։ Սուպերմարկետ ի՞նչ ես գնա։ Բա ուր գնա։ Ես մեր Մարգոյի խանութից վերցրու։ Այդ անհավատների խանութից, հա, ես քաղցրավենի կարնեմ ուղարկեմ իմ տղային։ Չեմ հասկանում ինչ ես ասում։ Էն եմ ասում որ մի տարի այդ խանութը ես չեմ մտնում եւ առևտուր չեմ անում։ Բայց ինչի՞։ Որովհետեւ նրանք աղանդավորներ են։ Ինչ ես ասում։ Ահա։ Չգիտեի։ Ես էլ չգիտեի։ Իսկ դու չես մտածել ինչի՞ իրանց տղեն բանակ չի գնում։ Ինչ ես ասում։ Մի օր հետաքրվեցի, փողոցում տեսա։ Ասի ինչի՞ ձեր տղան բանակ չի գնում։ Սկզբից ոչ ոք չի ուզում ասել։ Հետո կիսվեց։ Ասեց մեր հավատը բանակ հասկացողությունը չի ընդունում եւ մենք զենք իրավունք չունենք մեր ձեռքը վերցնելու։ Մտքում ես ասի թքել եմ նամուսից, բա որ վաղը չեմ սրոթ շնամին գա ու զենքը դնի վզիտ քո հավատն ակես բրկելու թե մեր երեխեքը։ Հա, բայց ուզում եմ ասեմ էժան են էլի ծախում, ինչ որ ծախում են, դրա համար եմ ասում։ Նազիկ, էլ մի շարունակի, քեզ ձեռա տալիս։ Մտի առևտուր տարա։ Ես այդ խանութը մի տարի ա չեմ մտել ու չեմ մտնելու։ Ոչ բարևում եմ, ոչ էլ բարևն եմ ընդունում։ Լավ, գնա, ժամանակ չունեմ։ Տեքրես պիտի գնա։ Ահա։ Միշտ չեմ պատրաստել։ Հա։ Այդ դարդն էլ են քեզ տվել։ Տղու մասին էլ այնքան ուրախ-ուրախ էր խոսում, ոնց որ տեսնես, որ Անդրանիկը զբանակ գնա, ես ինչ կանեմ։ Ասեցի լաց չլինեմ, չստացվեց։ Այ դրա համար էլ ռազմիկը շուտ ճամփեց տուն։ Բա երեխեն, քեզ տեսնում ա, նեղվում ա։ Տնաշը մի քիչ քեզ զսպի, էլի։ Մարդը ասա ո՞նց զսպի։ Կբացատրես։ Այս մարդը 2 տարի իր երեխու երեսը չի տեսնել, ո՞նց զսպի։ Նազիկ, Նազիկ, Նազիկ։ Դու էլ փոխանա քրոջը սիրտաս։ Էդ ինչի՞ց ենթադրեցիր, որ 2 տարի չի տեսնել, հա։ Ինչ աղել, փառք ասու։ Հիմա ամեն մի զորամասում բաց դռների օրեր են լինում, հետո էլ եթե լավ ծառայի, արծակուրտ կգա։ Այն մարդ, որ էս սրանք ցենք չեն խոսում, ցենք։ Լսի, դու երեխու երես ես տեսնում, հա։ Դուք ամբողջովին դրսերում եք։ Ասաց, ամբողջովին դրսերում եք։ Դո բաոր մենք դրսերում չլինենք։ Այդ փողը օթից է գալու մեր տուն։ Նազիկ ջան, դու ինչ դարդ ես անում։ Ախր Անդրանիկը տեսողության խնդրեմ ունի։ Մի քիչ ծանոթա փողը խաղացնեք, բանակից կազատեք։ Ներողություն, իմ տղան ոչ մի խնդրեմ չունի, իմ տղան առողջ կարգին պինդ տղա է։ Համար եթե ինչ որ խնդրեմ ունենար, առաջինը ես կանանք ստանայի։ Տեսնես չի ասում։ Այ, տեսնես չի։
Սա փոխանա գնա, իր տղայի մասին մտածի, հաշմանդամության են անուն, ի՞նչ է այն, ի՞նչ է դրան, կարգ, կարգ դասավորի, մի երկուսի հետ խոսա, մի բան անի, չէ, ամբողջ օրը, իմ տղեն բանակա գնալու, իմ տղեն բանակա գնալու, բայց ախելոք մարդու խոսքը ասա, ասա, չէ, ես չեմ, դու ես, ասա, անունդ էլ գլխավոր հաշվապահ, տոտուսկի թացը չորի չես տարբերում, Հակոբ, վերջացրիր, հա, վերջացրի, դե հիմա ինձ լսի, ես իմ տղայի ճակատագրի հետ չեմ խաղա, իմ տղան այո, պիտի գնա բանակ ծառայի, ես ինչ ես խոսում, ինչ ես խոսում, բռնեմ բանակից ազատեմ, հա, որ հետո տղան կոմպլեքսավորվի, ոչ, տղան պիտի գնա ծառայի, վերջ, այս այս բաներով էլ խեղճ երեխու գլուխը լցնում է, առավոտից իրիկուն, նա էլ սրա պոչը բռնած ասում է, ես բանակ եմ գնալու, ես Նիկոտնիկ չեմ դառնալու, մի Նիկոտնիկ դու, մի Նիկոտնիկ էլ նա։ Լավ, սպասի, զանգում են։ Դե դու ո՞վ։ Հա, Անդո ջան, ասա։ Պապ ջան, դուք ուր եք։ Մենք մորքուրենց ենք, դուք ինչ արիք։ Դե սպասեցինք, մինչև Արմենից ավտոբուսը ճանապարհվեց։ Անդո, Արմենը հոշա չհուզվեց։ Չէ, պապ, ամեն ինչ նորմալ էր, իրանց դասարանից մի քանի տղա էլ կային, ասելով խոսելով ուրախ գնացին։ Հա, դե լավ, լավ, դե եկեք մոր քուրենց, հա, ռազմիկ հետ եկեք, հա։ Եղա, պապ ջան։ Հա, եղա։ Հա, Հակոբ, ինչ էր ասում։ Ասաց, որ ավտոբուսը արդեն մեկնել է, ինքն ու ռազմիկը գալիս են այստեղ։ Այ, Տեր Աստված ջան, դու Արմենիս բարով տանես, բարով բերես, այդ երեխուն անփորձանք ծառայություն։ Ահա, այս ուրիշ բան, այս ուրիշ բան։ Թե չէ, չէ, ամեն հայ տղա պիտի ազգային բանակում ծառայի, այ մարդ, առանց այդ էլ քիչ ենք։ Եթե ամեն մեկը ծառայությունից խուսափի, ախորտակը բան չի մնա, էլ։ Բարով եկար, մեկա իմ երեխեն չի ծառայելու։ Այ։ Ենք օգնես ընդքիչ։ Այս դիրինդը։ Այս եմ դիրինդը գողայ։ Համաղ տես չիր կար ճանապարհով, այլ որ գնացինք ասանք քաղաքի մուսցայր այդ տղաճան։ Բայց արժեր, արժեր, արժեր այն զգացողությունները, որ ես ունեցա, այդ դրա համար արժեր, գնալ հասնել այդ ճանապարհը զորանալ։ Բրադա, ապո, ես էլ եմ բանակում ծանել, բայց մեր ժամանակ բանակը սովետական էր, մի շարքում ինչ ազգիզի, որ ասես կարող էր տեսնել, դու էլ ուզբեկ, դու էլ ռուս, էլ ուկրաինացի, դու էլ ներողություն արտահայտությանս ադրբեջանցի, ահա, բայց այսօր, այսօր, որ նայել էի մեր տղաներին, այս սիրտս փառավորվում էր, այսօր, հպարտ, խրողտ, ուլյանի տղա, հպարտ, խրողտ, այդ երեխի կարևի տակ ճլորել էին, հպարտ, խրողտ, ինչն էր դրա հպարտ ու խրողտը, ինչն էին ճլորել, չէր տեսնում ինչ հպարտությամբ էին երթման տեքստը կարդում, հետ չէ չէր երևում, որ ուշքները գնում է արևից։ Բա քուրը, քուրը դե ինչքան հպարտ էր։ Այ գիտես, ամենակ Արմենը, մենակ մեր Արմենը շատ լավ կարդաց ու շատ սիրուն էր, չէ, ինքն էր ամենասիրուն։ Չէ, չէ, քուրը շատ հպարտ էր, շատ հպարտ էր, պիտի ամեն մարդ տղան ունենա, դա սիրակի ուղարկի բանակ։ Այ լավ էլի, լավ էլի, էլի սկսեց, իմ տղան բանակ չի գնալու, եղավ։
Իմ տղան շատ խելացի տղա է, իմ տղան բանակից ազատվելու է ու իր ուսումը շարունակելու է, էլ չխոսենք։ Էդ ի՞նչ է, բանակից հետո սովորել է արգելված, հա՞։ Ի՞նչ է եղել։ Թող ծառա է, հետո գա ուսումը շարունակի։ Մի րոպե էլի։ Էս ի՞նչ եք դուք իմ տեղը որոշում, հա՞։ Ի՞նչ է, ես այդքան խելք ու տրամաբանություն չունեմ, որ իմանամ ինձ ի՞նչ է պետք, հա՞, մամ։ Պապ։ Լավ էլի, տղա ջան էլի։ Դու էլ իմ հետ գոնե այս հարցում համաձայն եղի, էլի, ամբողջ կյանքում կրվեցիր իմ հետ։ Իա, լսի, այ տղա ջան։ Անդրանիկ ջան, մի հատ ինձ լսի, էլի, մայրդ եմ, չէ՞ վերջապես, իա։ Ասա, մամ։ Դու գիտես ինչ է այդ բանակը, հա՞, դու պատկերացում ես, չէ, չես պատկերացնում, դու գիտես ընդեղ ոնց են ապրում, ինչ կենցաղա, ինչ են ուտում, ինչ են ակնում, հետո ես երկու տարին չեմ կարող ես նստել ու սպասել, հորը տերեսին նայելով։ Մամ, մամ, լսի, էլ է, ես հասկանում եմ, որ դու իմ մասին շատ ես մտածում, բայց հասկացի, ես պիտի ծառեմ, էդ իմ որոշումն է, նույնիսկ եթե հանձնաժողովը ինձ ազատի էլ, ես կխնդրեմ, դիմում կգրեմ, որ ես թողնեմ ծառայեմ։ Խելար, խելար էլի, ուխ։ Լավ, ես գնամ։ Ուր։ Ուր, ուր։ Ոնստեղ ուր։ Որ ասեմ բանը կավատաս։ Իա։ Մարզասրա հելուր։ Բայց դու սոված չես, հաճ չես ուտելու։ Չէ, մամ, լավ կուշտ եմ։ Հա, մեկ էլ մի բան խնդրեմ, էլի, որ կամ այս բանակից թեման էլ չլինի, էլի, ես գնացի։ Տեսար։ Այ նազիկ, այդքան էգոիստ մի եղի, մի եղի։ Ինչ ա, ուզում ես երեխեն փեշի տակ, հա՞, մեծանա, որ դու հանգիստ ես, հա՞։ Ամեն մարդ եթե քո նման մտածի, էլ մեր բանակում ծառայող չի մնա։ Լսի, Հակոբ, իմ երեխեն մի վիճանա, ով որ երեքը չորսը ունի, թող նա ուղարկի, իմ երեխեն մի նուճարա։ Նազիկ, ամեն երեխա իր մոր համար մի նուճարա։ Քեզ տում է այդ մինակ քո սիրտն է, հա՞ց ահում քո տղայի համար։ Բոլոր մայրերի սատանին ծաղում է իրեն ծաղակների համար։ Չէ, թող ինձ տղային գնա բանակ, առոք, փառոք, ծառայի ու զգա իր մաշկի վրա, զգա, թե ինչ նշանակում հայրենիքի զինվոր լինել։ Լավ էլի, մեկ դու ես զինվոր, մեկ քո տղեն։ Դե ճաշը կտարքացնես ու կուտես։ Փորձանքս։ Ասում ես վերջը երկու ոտքը մի կոշիկի մեջ դրեց, ասաց գնում եմ, հա՞։ Ինքը տենց է ասում։ Հերն էլ փոխանակ երեխուն խելք սովորացնի, կյանք սովորացնի։ Ախր ասա այդ բանակն ինչ ա, մի հարցնող լինի, էլի։ Ժամանակի իզուր կորուշ չի։ Հա, բայց ինչի ես զարմանում։ Մոռացար, որ Ղարաբաղի պատերազմը սկսվեց, Հակոբը գնաց ու ինքնակամ զորագրվեց։ Հա, լավ էլ հիշում եմ, ինչի եմ մոռացել։ Մի հարցնող լինի, այդ որ դու գնացիր, հայրենիքի պաշտպանության գործում այդքան ակտիվ մասնակցություն ունեցար, ինչ արեցին, հա՞, մեդալը բերեցին ու ճակատին կպցրեցի։ Նազիկ ջան, ես քո քույրն եմ, բայց որպես մայր հավատա, որ ես Հակոբի ու Անդրանիկի կողմից եմ։ Տղայա, բա պիտի գնա, պիտի ծառայի, պիտի ինքնուրույնանա, պիտի ամրանա։ Լավ էլի, այ Սուսան ջան, էլի, գոնե դու մի ասա տենց բաներ, էլի։ Դու հո գիտես, քո աչքի առաջ եմ այդ երեխուն, այդ մինուճար երեխուն դժվարությամբ պահել, մեծացրել, բամբակների մեջ եմ պահել։ Ես մի օր առանց իրա չեմ դիմանա, ուր մնաց երկու տարի։ Է, կդիմանաս, կդիմանաս, Նազիկ ջան։ Այնա, Արմենս արդեն մի տարի է ծառայում է, ես ոնց եմ դիմանում։ Ճիշտ է, սկզբնական ժամանակներում շատ դժվար էր, տարապում էի, հիմա էլ օր ու գիշեր մտքով Արմենիս հետ եմ, բայց որ ասեմ առաջվանուման ծանր եմ տանում, սուտ կլինի, դու էլ կդիմանաս, բոլորն էլ դիմանում են։ Սուսան, քո Արմենը լիարժեք առողջ երեխա է, դու ինձ հիմա մի հատ ասա, ես այդ երեխուն, այդ տեսողությունով ուր ուղարկեմ։
Նազիկ ջան, դու մի անհանգստացի։ Նման խնդիրներ ունեցող երեխեքը միշտ էլ բանակում արտոնություններ են ունենում։ Բայց ինչի՞, ինչի՞։ Որովհետև իմ ամուսինը չի ուզում մատը մատին տա իր երեխուն ազատի բանակից, ինչի՞։ Դե ինչ ես զարմանում, Հակոբն էլ է տեսակ մարդա, նոր ես ճանաչում։ Ամեն տեղ այդքան ծանոթ ունի։ Ահ, չգիտեմ, լավ արի, դու ասա Արմենը ոնց ա, ինչ ա, ոնց ա ծառայում։ Վայ, փառք Աստծո, շատ լավ ա։ Արմենը արդեն դասակի հրամանատար ա դարձել, մի քանի օր առաջ էր, զանգեց ասեց մամա ջան, դիրքեր են գնալու, երևի հիմա արդեն դիրքերում են։ Հա, այդ հեռուստացույցը երբ միացնում եմ, ասում են դիրքերում բան ա, փոխհրաձգություն ա, ինչ ա։ Վայ, բերանդ խերով բաց, հա, մի տարի ա մնացել տղես ծառայի գա, ինչ էր ես խոսում։ Ստանեմ, ես հո չեմ ասում, հեռուստացույցն ա ասում, վայ։ Վայ, Աստված իմ, հեռախոսը։ Ալո։ Բարև ձեզ, դա Ստեփանյան Արմենես բնակարանից է։ Այո, իսկ ինչ ա պատահել, ես իր մայրն եմ։ Տիկին, ես Արմենի հրամանատարն եմ, դուք կարող եք ներկայանալ հոսպիտալ։ Հոսպիտալ? Իսկ ինչ ա եղել, ինչ ա եղել երեխուս։ Դուք մի անհանգստացեք, հիմա ամեն ինչ նորմալ է։ Հա դուր տեսնեմ, ալո, ես իր մորքուն եմ, ինչ ա եղել։ Տիկին, ամեն ինչ նորմալ է, դուք ներկայացեք հոսպիտալ, ամեն ինչ պարզ կլինի։ Վայ, գալիս ենք հիմա, շուտ արա, շուտ Սուսան, շուտ։ Դա, բանակ, բանակ, այդ տեսար ինչա բանակը, բա որ երեխուն կորցնեինք։ Ինչ ես քեզ ու քեզի ենթադրություններ անում, հլը ոչ մի բան պարզ չի։ Մամս, լավ էլի, սպասի եսա բժիշկը կգա, ամեն ինչ հայտնի կլինի։ Դու սուս մնա ու մի խոսա։ Հեսա, եկա։ Բարև ձեզ։ Ո՞նց ա մեր երեխու վիճակը։ Լավ ա, դուք հարազատներն եք։ Ինչ ա եղել իմ երեխու, բժիշկ։ Հանգստացեք տիկին, դուք հավանաբար Արմենի մայրն եք։ Հա, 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 մայրն եմ, մայրն եմ։ Դուք էլ հայրն եք։ Չէ, ես նորաքրոջ ամուսինն եմ, հայրը հանրապետությունում չի։ Լսեք, ես ինչ եք անում մեր երեխեքի հետ, ես ո՞նց եք դուք ձեր բանակում մեր երեխեքին պահում, չեմ հասկանում։ Լավ, էլի, լավ, էլի, քիչ խոսեմ։ Ես չեմ խոսում էլ։ Տիկին, ձեր որդին իսկապես իրեն քալ զինվորի պես է պահել։ Եվ նրա շնորհիվ մեր զինվորները կարողացան արժանի հակահարված տալ, որի արդյունքում վիրավորվեց Արմենը եւ նրա հրամանատարը, բայց նրանք շուտով կապակինվեն։ Այ ոյ։ Բա հիմա ինչ միջակում։ Ես հենց նոր Արմենի մոտ էի, ամեն ինչ կարքին է, դուք էլ կարող եք տեսնել։ Հա, շնորհակալություն։ Կարող եք գնալ։ Լսի, դու տեսար, որ բանակում չիրու չամիտ չեն բաժանում տղաջան, տեսար։ Ասացը ինչ համա։ Ասացը սենա տղաջան, որ դու քո կոտոշները քեզ ես պահում, ու էլ չես զորում ոչ մի բանակ, լսեցիր, հորդ ասում ես, որովհետև դու որ հորդ ասես, ինքը ամեն ինչ կանի, որ քեզ ազատի, լսում ես ինչ եմ ասում, տղաջան, այ էս ա բանակը, այ էս ա բանակը, հանգստացի, հա, գնացի, ոչ մի… Գնում ենք, դու էլ հորդ ասեմ։ Մամ, գնացի։ Վերջ։ Սուրտիր, խմենք խելքներս գլուխներս է։ Գլուխ ա մնացել, այ Հակոբ։ Մինչև գնացինք ասանք այդ հոսպիտալը, ինչ ասես մտքովս չանցավ։ Բա որ հանկարծ մի հատ լուրջ բան լիներ, հա՞։ Քրոջս վիճակը ինչ կլիներ։ Բա այն ռազմիկը, այն խեղճը, որ գնացել օտարության մեջ բանվորություն անում, ինչ ատեմ երկու կոպեկ ուղարկի իր երեխուն պահի, իր երեխեն էլ գնա ու ընկնի այդ փորձանքի մեջ, բանակում, Հակոբ։ Սուրճը, հա, այս էց խոսքը կտուրը գցի ամեն անգամ։ Հա, Անդրանիկ։ Հա, հա,
Աչքիդ հոչը վախեցավ։ Չէ, չէ, պապ ջան։ Պես, հա։ Տղա ջան, բանակա, ամեն ինչ կպատահի։ Բայց իզուր չի, որ ասում են, բանակ գնում են տղա, վերադառնում են տղամարդ։ Պապ ջան, չէ պատկերացնում, որ լուրջ է այդքան ամեն ինչ։ Այսօր Արմենին որ տեսա շատ ազդվեցի։ Անդրանիկ, տեսա, չի հիասթափվես, դուխդ տեղը… Պապ, անկեղծ որ ասեմ, այսօր որ դեպքից հետո մի տեսակ վախամուտ են մեջս։ Անդրանիկ, տղաս, տես, եթե հանկարծ որոշես, որ չես ուզում ծառայել, ես քեզ կարող եմ բանակից ազատել։ Տեսողական էլ պրոբլեմ ունես։ Մի քիչ գումար, մի քիչ ծանոթություն, բժիշկներին, ես կողնում, կխառնեմ, կազատեմ բանակից, բայց տղա ջան, ես ուզում եմ, որ դա լինի քո որոշում, ոչ թե մորը ճնշման տակ կայացրած որոշում, հեղավ։ Պապ, ուզում ես անկեղծ ասեմ, մինչև այսօր բանակ գնալ չգնալու հարցում տարակուսանք չեմ ունեցել, բայց չգիտեմ, այսօր ոտ դեպքից հետո վախեցա։ Հակոբ, որ հիշում են հեր ու տղա ոնց էիք ոտները դմի կոշիկի մեջ դել ու բանականում։ Հիմա ինչ ա, վատա, վատա որ երեխ էդ գնում ա, դասի, գալիս ա, հետ ու էիր ու վարկում այդ տղա բանակի բորշն ընտելու։ Նազիկ, հաջան, ճիշտա, ես իմ տղային ազատեցի բանակից, բայց դա դեռ չի նշանակում, որ այդ որոշումը ճիշտ էր։ Լավ, երեխեն եկավ, թեման փողի։ Բան ջան, ջան, կապույտ վերնաշապիկս կարդուք ես։ Հապոն ես։ Եսո գնում որդուք եմ ծում ատոն է։ Ես ավեն, նստի նոր եմ լծրել խմի, նստի։ Ես ինչա, տեղ ես գնում։ Հապոն։ Ուր, եթե գախնիկ չի։ Բանակի քեյֆի, ես վերջի ամիսը բանակի քեյֆից բացելու եմ գնում, որ… Ես անգամ ունի քեյֆնա։ Այսօր էլ գարիկի քեյֆն ա։ Պաստորեն ընկերներից հետ գարիկն էր մնացել, նրան էլ են տանում բանակ, հա։ Կուրսում մենակ ես եմ մնացել, մեկ էլ 11 աղջիկ։ Դասախոսները, որ մտնում են, զարմանում են, թե ինչի չեմ ծառայում։ Դե, տեսնում եմ, որ բայով, բուսաթով, ամրակ կազմ տղա ես, դրա համար են զարմանում։ Ես ինչ, անկեղծ որ ասում, փոշմանել եմ, որ հրաժարվել եմ ծառայությունից։ Հա, հիմա ինչա, մենակ եմ մնացել, բոլոր ընկերներից գնացել եմ բանակ, հիմա ինչի նման ա, պարապությունից չգիտեմ գլուխս որ պատին տամ։ Դուն գնա մարզասը, շուշուտ գնա, ինչի՞ չես գնում։ Ոչ մի բանի հավես չի մնացել։ Բա տղա ջան, բա, որ ասում է, այ այսօրվա համար էի ասում, բայց արդեն ուշա, ուշա տղա ջան, ճիշտ է, այդ մասին պետք է շուտ մտածեիր։ Հոբե։ Thank you.
Արևնաս ջան, որ շատ չսպասեցի։ Չէ, չէ, ես էլ հենց նոր եկա, դուրս էի գալիս, Արմենս եկա։ Բայց ես ինձ զարթարվել, ի՞նչ ա եղել։ Որ իմանաս ինչ երջանիկ եմ, չես պատկերացնի ինչ լավ բան ա եղել։ Արմենս աշխատանքի անդր։ Վայ, ինչ լավ նորություն, շատ ուրախ եմ, Սուրճ ջան, բայց որտեղ անդուրը։ Համակարգ, այնտեղ որտեղ ինքը միշտ երազում էր աշխատել։ Վայ, ինչ լավ, խելոք ա էլի Արմենը, հո զորով չի էլի։ Բայց ի՞նչ հարցեր են տվել գիտակրկիրը։ Դե գիտես, ասում ա առանձնապես շատ չեն ծանրաբեռնել, մասնագիտական մի քանի հարց են տվել, հետո ուրեմն պահանջել էին զինգրքույկը, Արմենը ստարել էր, որ կարդացել էին խրախուսանքները, այդ հերոսությունները, այդ բնութագիրը, միանգամից աշխատանքի էին վերցրել, պատկերացնում ես, չէ՞։ Ասում ա հիմա, որ գնում ես պետական հիմնարկ ընդունվելու, առաջի հարցը հենց այդ ա, ծառայել ես թե չէ։ Հա, հա, Նազ ջան, հաստատ, Նազ, չես պատկերացնի ինչքան եմ ուրախացել։ Ես էլ եմ ուրախ, ես էլ եմ ուրախ, ուղղակի անդոս գիտես, չէ, այնքան ա տխրել, ուր գնում ա չեն ընդունում, երեխես այդքան լավ սովորեց, տենց լավ ավարտեց ու հիմա անգործ նստած ա տանը։ Նազիկ, մի գուցե դիմի մասնավոր ընկերություններում աշխատանքի ընդունվելու համար։ Չես ասում, չի ուզում, ասում ա ոչ էլ դիմելու եմ, ոչ մի տեղ էլ չեմ գնալու։ Առավոտից իրիկուն ինչով ա զբաղված այդ երեխեն, չեմ հասկանում, ում հետ ա հանդիպում, ինչ ա անում, ինչ ա, չեմ հասկանում ես այդ երեխեն, չեմ հասկանում, այնքան ա փոխվել, Սուսան, չես ճանաչի։ Ասում եմ, բերկաց, գոնե գնա այն մարզասրահում, մի քիչ զբաղվի, մի քիչ մի բանով զբաղվի, այ տղա ջան, ասում ա հաշման թամը մարզասրահ կգնա, էդ էլ ուզում ա այն, որ կարգ արեցինք, հա, հա, էլի, էդ ա, էլի բան անում։ Ահ, չգիտեմ, հոգնել եմ արդեն, արի գնանք, լավ, արի արդեն, մի նեղվի, արի, ո՞նց չնեղվեմ, այ Սուսան ջան, ախր։ Էլ ումից ես նեղանում, այ Նազիկ, բա կոտրել ես երեխուն, այդպես էլ պիտի լիներ էլի, ախր ամեն ինչից զատ, բանակը նախ և առաջ կյանքի դպրոցա, որտեղ կայանում են, հասունանում են, ու ամեն տղամարդ պիտի անցնի այդ ամենի միջով, անկախ նրանից, թե որքան դժվարություններ ստիպված կլինի հաղթահարել։ Դե հիմա արի ու մտածի, տես ինչ անես, որ երեխուդ փողոցից նորմալ կյանքի կոչես։ Թե ասա մեծ տղայիս, խելքը չի ասում, որ այդ արագության տակ պետք չի ավտոքշել, ես արի չեղավ։ Ասա է, ասա։ Պաստորեն այդ խեղճ երեխեն ամբողջ կյանքում մնաց հաշմանդամ, էլ քայլել չի կարող։ Հա, բա ոնց կարողանա, մամ ջան, բողոնաշարը երկու տեղից ջարդածա։ Վայ, թե ինչի պիտի ես ամենը Անդրանիկի հետ կատարվեր։ Տես հիմա, որ ասեմ, կասես էլի խոսում ա, իմ կարծիքով, մամ, ես ամեն ինչ մեջ մենակ մորթուրն ա մեղավոր, նույն ինքը Անդոյին հեղաշրջեց, գնաց Հակոբին ասեց, որ ծանոթ ճարի այդ տղեն բանակից ազատվի, հիմա լավ չէր լինի, սրա փոխարեն ինքը բանակում ծառայեր։ Հա Արմեն ջան, բայց այդ խեղճ աղջիկը ինչ իմանար, որ այսպիսի բան կլիներ։ Մամ, մտածում եմ, եթե Անդոն բանակում լիներ, միգուցե նման բան իր կյանքում երբևէ չլիներ էլ։ Ճիշտ ես, կծառայեր, առողջ, առողջ, փառուկ կգարտում, հիմա ինչ, սայլակին գանված, խնդրեմ։ Մորթուրը գիտի, թե լավ բան անում, ավտոն առան դրեցին տակը, հենց նույն ավտոյով էլ գնաց շուռ եկավ էլի, որ ինչ։ Արմեն ջան, եղած արդեն եղած ա, ուղղակի միջև հիմա չի տեղավորվում ուղեղիս մեջ, ջահել, մարզված, սիրուն տղա, ոնց պիտի այդ սայլակի մեջ գանված ապրի, ես չեմ հասկանում, ես խելագարվում եմ, որ մտածում եմ։ Համ լավ, հանգստացի, ճիշտ ես ասում, անցած արդեն անցած ա, բայց գոնե թող ես ամեն ինչը դաս լինի մյուս ծնողների համար, որոնք իրանց երեխաներին բանակից ազատելով գիտեն, թե լավություն են անում, էլ չեն հասկանում, որ հենց իրանք էլ դառնում են իրանց երեխայի դժբախտության պատճառը։ Thank you.
Ինչու՞ չէիք ասել, որ տեսողական խնդիր ունեք։ Չէի ասում, որովհետև ինձ չի անհանգստացնում այդ պրոբլեմը, ու ես խնդիրներ չունեմ մարդկանց հետ շփվելու համար։ Իսկ երբանից է այս խնդիրը ձեզ մոտ։ Մոտ 5 տարի է կարատեի պարապմունքի ժամանակ վնասվածք էի ստացել ու չէի մտածել, որ կարա այսպիսի պրոբլեմ առաջանա։ Այս խնդիրը բավականին լուրջ է, եւ ես մտածում եմ երկրորդ անգամ ստուգում անցկացնել, եւ հնարավոր է չկարողանաք ծառայել։ Բժիշկ, խնդրում եմ, էլի մի ոպե մի զրկեք ինձ ծառայելու հնարավորությունից, հա։ Ես ուզում եմ մեկնել բանակ։ Ինչ ասացիք։ Դե հասկանում եք, ես ուզում եմ բանակում ծառայել։ Ես ուզում եմ ծառայել հայրենիքիս։ Մեկ ուրիշը քո փոխարենիներ ինձ շնորհակալություն կհայտներ, որ ուզում եմ միջա մտել այս հարցին։ Հա, հասկանում եմ, բժիշկ, բայց հավատացեք, որ հիմա դեպքը չի։ Ես ուղղակի հիացած եմ ձեզանով։ Դուք բավականին խելացի ու համարձակ երիտասարդ եք։ Իսկ ձեր ծնողները գիտեն ձեր որոշման մասին։ Հա, իհարկե։ Հայրս ինձ ավելի շատ է ուզում, որ գնամ ծառայեմ։ Դե իսկ մայրս էլ ժամանակի ընթացքում կհասկանա էլի, որ ճիշտ որոշում եմ կայացնում։ Դե ինչ ասեմ, հպարտ եմ, որ մեր ազգում կան ձեր նման երիտասարդներ։ Ինձ մնում է ձեզ մաղթել բարի ծառայություն։ Շատ շնորհակալ եմ, բժիշկ։ Դե բարի գալուստ հայոց բանակ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Ստեսություն։ Հակոբ! Ասա։ Արի այ տղա զորամասից նամակ են բերել։ Նամակ։ Հա, արի։ Դատարկ պատ չեմ կարող առնում։ Տեսնեմ։ Նստի։ Շուտարա։ Հա, էլի զորամասից։ Հա, դե ասեմ զորամասից է, ասում ա զորամասից է։ Տեսնեմ։ Հա։ Շուտարա, էլի։ Շնորհակալական նամակ։ Արգարժան Հակոբ եւ Նազիկ Ավենյաներ։ Ուզում եմ տեղյակ պահել ձեզ, որ ձեր որդին կրտսեր սերժանտ Անդրանիկ Հակոբի Ավեյանը իր զինծառայության ընթացքում իրեն դրսևորում է միայն գերազանց հատկանիշներով։ Նա պատվախնդրությամբ ու անձնվիրաբար կատարում է իր վրա դրված բոլոր պարտականությունները եւ իր բարոյական ու մարդկային մեծ արժանիքների շնորհիվ վայելում է ողջ զինվորական կոլեկտիվի սերն ու հարգանքը։ Ավեյանը մեր զորամասի հպարտությունն է, որովհետև տարբեր մարզական միջոցառումներում նա միշտ բարձր է պահում իր զորամասի պատիվն ու դրոշը։ Նա իր երթմանը հավատարիմ զինվոր է, որից միայն օրինակ կարելի է վերցնել։ Շնորհակալություն, որ նման զավակ եք դասերակել մեր բանակի ու ազգի համար։ Հարգանքներով զորամասի հրամանատար գնդապետ Գասպարյան։ Ես կճարին մերտեմ տղա ջան։ Նազիկ, Նազիկ, չես պատկերացնում ես այսօր ինչքան երջանիկ եմ, ինչքան հպարտ եմ ես այսօր։ Ես էլ եմ հպարտ, Հակոբ։ Այ հիմա եմ հասկանում, որ ես իզուր չեմ ապրել իմ կյանքը, որ իմ մարտական ընկերների թափած արյունը իզուր չի եղել։ Իզուր չի չէ, իզուր չի։ Ինչ սխալ էի ես, որ կարծում էի, թե բանակն իմ տղայի տեղը չի։ Ու իմ ճիշտ էիր դու, Անդրանիկ ջան, տղաս, որ արեցիրեն ինչ որ պետք է անեիր։ Մի տեսակ այնքան ուժեղ ու հպարտ եմ ինձ զգում հիմա, որտեվ ես զինվորի մայր եմ։